Հարգելի քաղաքացիներ, պարտադիր զինվորական ծառայությունից առողջական վիճակից ելնելով տարկետում տրվում է բուժման կարիք ունենալու կամ զինվորական ծառայության համար ժամանակավորապես ոչ պիտանի լինելու դեպքերում։ Այսպես, քաղաքացիներին բուժման կարիք ունենալու դեպքում զինվորական ծառայությունից տարկետում տրվում է երեք անգամ մեկ տարի ժամկետով, որի զինվոր ժամկետը լրանալուց հետո բժշկական փորձաքննության արդյունքներով կամ քաղաքացին զորակոչվում է զինվորական ծառայության, կամ ճանաչվում է ոչ պիտանի զինվորական ծառայության համար և ազատվում է զինվորական ծառայությունից, կամ քաղաքացին ճանաչվում է սահմանափակումներով ենթակա զինվորական ծառայության և զորակոչվում է զինվորական ծառայության, իսկ առողջական վիճակի պատճառով պարտադիր զինվորական ծառայության համար ժամանակավորապես ոչ պիտանի ճանաչված քաղաքացիներին տարկետում տրվում է մեկ անգամ 3 տարի ժամկետով, որի ժամկետը լրանալուց հետո քաղաքացին կամ ճանաչվում է պիտանի զինվորական ծառայության համար, կամ ճանաչվում է սահմանափակումներով պիտանի զինվորական ծառայության և զորակոչվում է պարտադիր զինվորական ծառայության, կամ ազատվում է պարտադիր զինվորական ծառայությունից։